Հարգելի ընկերներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն ակունք ռադիոհանդեսից։ Աշխարհում դժվար թե հայտնաբերվի գետ մեկ հայ, թեկուս ապազգային կամ կոսմոպոլիտ, որ հպարտությամբ չարտասանի լեռների արքայի Արարատի անունը։ Դժվար է պատկերացնել որևէ հայ գրողի, արձակագրի թե բանաստեղծի, որ սրբազան լեռան մասին մտորած, նրա գեղարվեստական կերպարի շուրջ խորհրդածած չլինի։ Խոսքն այն մասին չէ, թե այդ ապրումները դարձել են արդյոք գեղարվեստական արժեքավոր արտադրանք թե ոչ։ Արարատը մեր ազգային խորհրդանիշներից գերական է, որն իր վսեմությամբ վեհացնում է նաև օտարին, որովհետև անթերի է, կատարյալ է որպես բնական հուշարձան։ Արարատի գեղագիտական և բանաստեղծական ներշնչումները հավերժ ուղեկցելու են նույնիսկ էսթետիկայից ու արվեստից մղոններով հեռու անձանց, երբ հանդիպեն հավերժական նուանցավորը, թեկուս հպանցիկ։ Արարատն իր խորհրդավոր վեհությամբ և տիրական հպարտությամբ բազմաբևեռ մագնիսի նման դեպի իրեն է ձգել և ձգելու է թե բնապաշտներին ու բնախույզներին, թե ճանապարհորդներին ու երկրաբաններին, թե գիտության ու մշակույթի գործիչներին, մի խոսքով գեղեցիկի, վսեմի, առեղծվածայինի երկրպագուններին։ Սիսի կատարյալ կոնը, բուրգը և Մասիսի գմբեթը որպես ճարտարապետական կատարելություն համայում են մարդկանց բազմաթիվ առումներով։ Տվյալ պահին, սակայն, ինձ հետաքրքրում են նրա պատմաաշխարհագրական, ֆիզիկաաշխարհագրական, քարտեզագրական, երկրաբանական գաղտնիքները, բուսական և կենդանական աշխարհները։ Ուսումնասիրված է արդյոք Ալեքսանդր Գրիբոեդովի արտահայտությամբ երկսայր Արարատ այդ բավարար չափով։ Ինչ գիտենք այս հրաշք կախարդի մասին, որ գերում է մեզ օրվա բոլոր ժամերին, տարվա բոլոր եղանակներին։ Մեր հարցասիրությունն այսօր կփորձի գոհացնել Հայաստանի պետական մանկավարժական համալսարանի սոցիալ-տնտեսական աշխարհագրության և աշխարհագրության դասավանդման մեթոդիկայի ամբիոնի վարիչ, աշխարհագրական գիտությունների թեկնածու Աշոտ Աջամողլյանը։ Նա բազմաթիվ ուշագրավ տեղեկություններ է հավաքել վերջերս իր հրատարակած «Վերելք Արարատ» աշխատության մեջ։ Ակունք ռադիոհանդեսն այսօր սիրով հյուրընկալել է պարոն Աջամողլյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք առաջին անգամ եք մեր տաղավարում, կարծում եմ վերջինը չի լինի։ Առիթը «Վերելք Արարատ» ուսումնասիրության հրատարակությունն է։ Պարոն Աջամողլյան, նախ շնորհավորում եմ այս գրքի մտահղացման և լույս ընծայման համար։ Սա համապարփակ և բազմակողմանի տեղեկատվություն է լեռների արքայից արքայի, Արարատի մասին դասական փաստերի հիման վրա։ Առանձին գրքով նման համահավաք տեղեկատվություն Արարատի մասին ինձ հայտնի չէ։ Գուցե և կա այդպիսի հրատարակություն, պարզապես ես ծանոթ չեմ։ Ցանկալի է մեր զրույցի սկզբում ասեք, թե հատկապես ինչ տեսանկյուններից է Արարատը հետաքրքրում ձեզ որպես մասնագետի։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Ասեմ հենց սկզբից, որ երբ Արարատի մասին եմ խոսում, միշտ ուզվում եմ։ Անհնար է այլ կերպ։ Եվ ասեմ, որ երբ որ շնորհանդեսը գրքի առաջին անգամ եղավ համալսարանում, վերջում խոսքը ինձ տրվեց, և ես մի միտք արտահայտեցի, այս գրքի ծնունդը ինձ համար զավակի ծնունդ էր։ Այդպիսի ապրումներ եմ ունեցել, այդպիսի զգացումներով եմ ապրել, մինչև գիրքը հասցրել ենք ավարտին տեսքի։ Նշեմ, որ գիրքը որպես այդպիսին մեր հասարակության համար պետք էր, և դա ես զգում էի տարիների ընթացքում։ Իմ մանկավարժական, գիտամանկավարժական աշխատանքների ընթացքում բազմաթիվ անգամ եղել են հարցեր, թե ուսանողների կողմից և թե սովորական քաղաքացիների տարբեր տարիքի կողմից, և տեսնում ես, թե մարդիկ հայերս այդքան սիրում ենք, այդքան գովերգում ենք, բայց ինչքան պակաս գիտենք Արարատի մասին։ Եվ ես միշտ մտահոգված էի, ամեն անգամ արագած ասեմ բարձրանալուց միշտ երազում էի, թե ինչպես պետք է լինի հասնեմ Արարատին։ Եվ դա հաջողվեց, պարզապես ասեմ, թե որտեղից ես սկսեցի գրքի համար մտահոգվել և գիրքը ինչ հիմքով ներկայացնել։ 2003 թվականը ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից հայտարարված էր լեռների տարի։ Եվ բնականաբար ՅՈՒՆԵՍԿՕ-ն անտարբեր չէր անցնելու Արարատի նկատմամբ, և կազմակերպված էր 3 տասնյակից ավելի երկրների համատեղ պատվիրակություններ Արարատի վերելքի համար, և բնականաբար ընդգրկված էր Հայաստանի պատվիրակությունը, թվով 7 հոգի, այդ թվում և ես։ Նախապատրաստվել էինք, գնալու էինք, հանդիպումներ էինք ունեցել, և ցավում եմ, որ նախատեսված
օրվանից 3 օր առաջ Թուրքիայի կառավարությունը պաշտոնապես հայտարարեց, որ չի կարող ընդունել Հայաստանի պատվիրակությանը։ Թերևս ասեմ, որ մեր խմբում գտնվողներից ընդգրկվածներից մեկի Արա Գևորգյանի համար նախապես մեկ շաբաթ առաջ էր հայտարարվել, որ թույլ չեն տա նրա մուտքը Թուրքիա։ Բնականաբար Արա Գևորգյանի երաշտական արվեստի այդ տաղանդի համար ինքստինքյան նրանք բնական է չէին կարող դա չհիշադակել, բայց մյուսներին արդեն թույլ չտվեցին 2 օր առաջ հայտարարություն պաշտոնապես, որ չենք ապահովագրում նրանց ներկայությունը և մենք չենք կարող նրանց ընդգրկել այդ վերելքի ժամանակ։ Ինքստինքյան շատ ծանր ապրումներ ենք ունեցել, մենք այդ ժամանակ պետք է կատարեինք նաև մեր պատվիրակությունը Շիրազի վերջին իղձը սպանաստեղության մոտիվներով, նրա գերեզմանաթմբից պետք է 7 բուրհող կաթողիկոսը մեզ հանձներ, որպեսզի նրա պատգամը իրականացնենք, ցավոք չիրականացվեց։ Թերևս ուրախ եմ, որ այդ 2003 թվականի այդ վերելքի ժամանակ Ռուսաստանի Դաշնության պատվիրակության մեջ հայ ազգի երիտասարդը բարձրացավ և հայկական եռագույնը առաջին անգամ բարձրացրեց, անկախ Հայաստանին ներգայացրեց Արարատի գագաթից, և մենք ուրախ ենք, հպարտ ենք, և շատ հաճելի է, որ մեր Արթուր Կարապետյանը մեծ դժվարությամբ կարողացավ ընդգրկվել այդ խմբում Ռուսաստանի Դաշնության, և որպես հայ բացառիկ դեմք հանդիսացավ, և երբ որ տեսա երիզը նայում ես, ամբողջ այդ վերելքի ներկաները ուրախացել էին հատկապես Արթուրի համար։ Պարոն Աջամուղլյան, պատմությունից մեզ հայտնի է, որ հատկապես 19-րդ դարում բազմաթիվ հետազոտողներ են փորձել հաղթահարել Արարատի գագաթ բարձրանալու դժվարությունները։ Մի մասին դա հաջողվել է։ Ինչու էին մարդիկ Եվրոպաներից կամ այլ վայրերից հասնում հեռավոր Հայաստան, բիբլական լեռը տեսնելու կամ նվաճելու հստակ մտադրությամբ, անցնելով անհավանական փորձությունների միջով։ Ինչ էին փնտրում նրանք Արարատի գագաթի հավերժական ձյուներում։ Այս հարցերի շուրջ անշուշտ կխոսենք, բայց մինչ այդ խնդրում եմ ներկայացնեք Աստվածաշնչյան լեռան ծագումնաբանությունը, ծանոթացնեք նրա աշխարհագրական բնութագրերին և երկրաբանական կառուցվածքին։ Այնինչ, որ ես նախատեսել էի, փորձեցի գրքում ներկայացնել, Արարատը նախ իրոք բիբլիական, վերահաշուկ, տարբեր մասնագետներ իրոք շատ ճիշտ խոսքերով են ներկայացնում։ Ես ասեմ, որ որպես մարդ, որպես հայ, որպես քաղաքացի, գիրկը ավելի կշահեր, եթե վերնագիրը լիներ ոչ թե վերելք Արարատ, այլ լեռների լեռը։ Իսկ ինչու այդպես չվերնագրեցիք։ Ես նախատեսել եմ և առաջաբանում, եթե նայեք, գրված է, որ ես 2010 թվականին ճամփորդելով պատմական Հայաստանում և Արարատի լանջերով բարձրանալով, ամեն ինչում որպես ոչ հայ, այլ որպես մասնագետ, համոզվեցի իրոք, որ Արարատն է լեռների լեռը։ Եվ կասեմ ինչու։ Երբ որ քննարկվեց խորհրդում, գրքի հանձնախումբը նայեց, նրանք ասեցին, որ գիրքը ճիշտ կլինի վերնագրվի վերելք Արարատ, քանզի ամբողջ վերելքների մասին է և պատմությանը։ Եվ ինչու ընդգրկեցի այդ ժամանակաշրջանը, մի փոքր եթե թույլ տաք, խնդրեմ, իհարկե, ներկայացնեմ, որ երբ որ Արևելյան Հայաստանը միավորվեց Ռուսաստանի կազմի մեջ, արդեն փոխվեց ժամանակները, փոխվեց նաև պատմական Հայաստանի այդ արևելյան հատվածի վերաբերմունքը ռուսական կայսրության կողմից և եվրոպական մասնագետների կողմից, այսինքն պատմական Հայաստանի տարածքը հնարավորինս դարձավ այդ հատվածում թափանցելի, այսինքն մարդիկ ցկտեցին։ Նախ ռուսական կայսրությունը բնականաբար հետապնդում էր 2 ուղղություն իր գործնեության մեջ, մեկ տարածքը ուսումնասիրել, գտնել այն հարստությունները ռուսական կայսրության, այդ թվում Միացյալ Հայաստանի տարածքը, գտնել այն ամեն ինչ, որ պետք է երկրի հզորացման, զարգացման, արդյունահանման, տնտեսության կազմակերպման համար։ Խոսքը բնական հանածոների մասին է։ Բնական հարստությունների մասին է։ Բնականաբար պետք է տարածքը հետազոտվեր։ Եվ եղավ իրոք մի ժամանակաշրջան, որը 19-րդ տարին էր, որ պետք է տարածքը բոլոր ասպեկտներով ուսումնասիրվեր, այդ թվում նաև աշխարհագրական, երկրաբանական, պատմական և այլն։ Այսինքն դա ժամանակաշրջան էր, որը հնարավորություն տվեց պատմական Հայաստանի այս հատվածը ուսումնասիրելու։ Եվ դա հանդիսացավ իրոք հնարավորություն, թե ռուս, թե եվրոպացի և տարբեր երկրների ներգաղթիչների թափանցել Հայաստան, հետազոտություններ կատարել, իսկ բիբլիական Արարատը մարդկությանը հայտնի էր, ամբողջ թեգուս չէին ճանաչում, չէին տեսել, բայց Աստվածաշնչը կար, գիտեին, դրա համար բոլորը ձգտում էին լինել, տեսնել։ Եվ թույլ տվեք ասեմ, որ իմ գրքում ներկայացվում է, որ Գրիբայեդովը, երբ որ դեպի Երևան է գալիս,
Աբարանի հատվածով անցնելիս դեպի Երևան, երբ որ նրա առաջ բարձրանում է Արարատ լեռը, նա քարանում է եւ հուշերի մեջ գրում է. Ես քարացել եի եւ իրոք անցնում է տասնյակ րոպեներ, նա չի կարող քայլել, չի կարող շարժվել, չի կարող խոսել, չգիտի ոնց ասի, այդ գեղեցկությունը նա վայելում է եւ ասում է ես քարացած, ապշած նայում եի Արարատին, արդյոք ինձ հաջողվեց տեսնել Արարատը։ Շատերն են ուզեցել, բայց չի հաջողվել։ Նույնիսկ ես պետք է ասեմ, գրքում չեմ անդրադարձել, եղել են նաև ճանապարհորդներ, ովքեր հաջողության չեն հասել, ովքեր թալանվել, նույնիսկ սպանվել են քուրդ, թեթուրք, ավազագային այդ խմբերի կողմից, որոնք տարածքում եղել են։ Եվ երկրորդ կուզենայի նաև Աբիխի հայտնի խոսքերն ասեի, որ երբ Արարատը տեսա իմ առջև, մինչ այդ տեսած բոլոր լեռները նսեմացած երևացին, այսինքն այդ վեհաշուկ տեսքը, իրոք մինչ այդ իսկ նա շատ ամբողջ Եվրոպան շատ տարածքներ էր ճանապարհորդել, շատ տարածքներ երկրաբանական հետազոտություններ էր կատարել, շատ լեռներ էր այցելել է, բարձրացել, հետազոտել, Արարատի տեսքը նրան զարմացրել էր և ասում է, իրոք իրավամբ իր առջև բարձրացած Արարատը նսեմացնում է մինչ այդ տեսած իր բոլոր լեռները։ Այս իմաստով ես պետք է ասեմ, որ իրոք մենք ոչ միայն գեղարվեստական խոսքում, մեր արվեստագետները, մշակույթի գործիչները, մեր քրեականագետները, մեր բանաստեղծները, մեր բոլոր պատմիչները Արարատի մասին շատ լավ ներկայացրել են։ Ես այս բոլորը իմանալով հանդերձ փորձեցի հնարավորինս աշխարհագրական, երկրաբանական ասպեկտով Արարատի մասին համառոտ ներկայացնել, որպեսզի մեր հանրությունը իրոք կարողանա իմանալ, թե ինչ է ինձ ներկայացնում Արարատ լեռը։ Պարոն Աջամոգլյան, ամենահայտնի գիտնականների ուսումնասիրություններին մենք կանդրադառնանք, բայց մինչ այդ ուզում եմ, որ մեր ունկնդրին դուք համառոտակի հակիրճ ծանոթացնեք Արարատի ճակերտավոր կենսագրությանը, նրա ծագումնաբանությանը, աշխարհագրական բնութագրերին, երկրաբանական կառուցվածքին։ Արարատ լեռը հայկական բարձրավանդակի գրեթե կենտրոնական մասում է բարձրանում և այն կազմված է երկու գագաթներից, մեծ և փոքր Արարատներից, կամ ինչպես ընդունված է, ասում ենք Մասիս և Սիս։ Բարձրությունները Արարատի համարվում են 5165 մետր մեծ Արարատ և 3925 մետր փոքր Արարատ։ Սակայն այդ նիշը, եթե տեսնում եք գրքում, արդեն փոփոխվել է, քանի որ ներգայիս GPS համակարգի ճշգրտված չափագրումներով ոչ միայն Արարատի, այլ նաև շատ ու շատ լեռների բոլոր լեռների բարձրությունները ճշգրտվում են, քանզի այդ բոլոր չափագրումները եղել են մի քանի տարի առաջ և ներկայումս մեծ Արարատի բարձրությունը 5137 մետր է, իսկ փոքրինը 3896 մետր։ Այն կարծիքը, որ նույն հիմքով բարձրացած երկու լեռնազանգված, այդպիսին չէ։ Արարատ լեռը մեծ Արարատ առանձին հրաբխային կոն է, փոքրը առանձին, նրանք շայթքել են առանձին ժամանակներում։ Եվ պետք է նշեմ, որ այդ ժամանակագրությունը երկրաբանության մեջ շատ երիտասարդ է, շուրջ 5 միլիոն տարվա պատմություն, սակայն պետք է նշեմ, որ իրոք նաև այդ 5 միլիոն տարվա ժամանակագրական իմաստով Արարատի տարբեր հատվածներ իրենց բարձրություններով, իրենց երկրաբանական կառուցվածքով առաջացմամբ բավականին տարբերվում են։ Եվ Արարատի վերջնական տեսքի ձևավորման վրա դեռ շարունակում է արտաքին ուժերի ազդեցությունը, տվյալ դեպքում սառցապատվում է, սառցադաշտերը, որոնք դեռ իրենց արտաքին քայքայիչ աշխատանքը կատարում են։ Իսկ ներքին պրոցեսներ հնարավոր է լինեն։ Ներքին պրոցեսները երկրաշարժերի տեսքերով անպայման։ Եվ պետք է ասեմ, որ ամենաավելիչ երկրաշարժը, որը պատմության մեջ մեզ հայտնի է, դա արդեն հայտնի Ագուռի երկրաշարժն է եղել, որը ինչ խոսք կործանիչ ազդեցություն է թողել, պետք է նշեմ, որ այդ երկրաշարժի արդյունքում նաև անիումի ավերվածություններ նորից եղել։ Տվյալ դեպքում Մայստաջարի կիսաավեր գմբետը և որոշ պատերի խախտվելու պրոցեսը նաև այդ երկրաշարժ ժամանակ, այսօր գմբետը չկա, իսկ մինչ այդ եղել է կիսաավեր վիճակում, այդ ժամանակ լրիվ է կործանվել։ Այսինքն գմբետի մասնագի փլուզումը կատարվել այդ երկրաշարժին, այսինքն այնքան ուժգին է եղել Ակորի երկրաշարժը, որ իր ազդեցությունը թողել է նաև Արարատից բավականին հեռու տարածությունների վրա։ Երկրաբանական պրոցեսները երկրաշարժի տեսքով անպայման արտահայտվում են, բայց որպես հանգացրաբուխ այդպես կա, այդպես դիտարկվում է և մնում է։ Եվ այն ժամանակ, երբ որ Ագորի երկրաշարժը եղել է, ցեխալավային հոսք, որ կատարվել է,
Ըստ էության որոշ մասնագետների այն ժամանակ թվացել է դրա համար որոշ տեղեր աղբյուրներում կարող են հանդիպել, որ Արարատից լավայի հոսք եղավ, դա լավայի հոսք չի եղել, դա եղել է ընդամենը ցեղ, ցեղային հոսք, սարդադաշտի հալոցքի արդյունքում մեծ հոսք է կատարվել, քայքայված նյութեր տեղափոխվել, որոնք ժայռաբեգորների տեսքով փլվել են եւ լանջնի վայր կատարվել է մեծ հոսք, որը իրոք ավերվածությունների պատճառ է տալը։ Եվ այսօր էլ այդ տարածքը շատ լավ, նույնիսկ եթե պարզ եղանակ լինի, կարելի է հնարավորինս սահմանի մոտ տեսնել լավա ճագերտների մեջ լավայի հոսքի հետքերը, որը թվացյալ է։ Իսկ երկրաբանական կառուցվածքի մասին հայտնի երկրաբանների թողած աշխատություններից բացի նաև գրկում ընդգրկել ենք ժամանակակից դիտարկումները եւ գրկում է ներկայացված է, որ այդ դիտարկումների համար հատուկ շնորհակալություն ենք հայտնում մենք Հակոբ Մկրտչյանին, որը իր գիտական աշխատությունը հենց նվիրել է Արարատի հրաբխային արդավիճումների եւ երկրաբանական կառուցվածքին, ով այսօր ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ մեզ տրամադրեց այն կարեւոր նյութը, որը կարողացանք հնարավորինս մեկնաբանել, վերլուծել երկրաբանական կառուցվածքի վերաբերյալ։ Եվ այստեղ գրքում ներկայացված են քարտեզագրական նյութով Արարատը 5 առանձին բաժիններով, որպես երկու խոշոր հրաբխային կոներ եւ իրենց լանջերով ինչպիսի կառուցվածքներ ունեն, եւ այդ կառուցվածքների մեկնաբանությունները հստակ դրված է առանձին Մեծ Արարատի, Փոքր Արարատի, Մեծ Արարատի հյուսիսարևմտյան մաս բարձրությունները 2000 մոտավորապես 400-ից 3600 մետր բարձրություններ, եւ Վահանաձև մասից դեպի հյուսիս սահմանակից տարածքներ, եւ առանձին Մեծ Արարատի գլխավոր կոնի բնութագրությունը, որոնք երկրաբանական առանձին մեկնաբանություններով տրված են։ Պարոն Աջամողյան, Արարատը, որ այդքան ձյունառատ է, այնտեղից գետեր սկիզբ են առնում։ Ի տարբերություն Արագածի, պետք է ասեմ, որ Արարատը թերևս այդքան սարսափազդեր եւ ձյուն կա կուտակված։ Ջանգիծը, որը հյուսայաց եւ հարավայաց լանջերին բավականին տարբերվում է, ընդվորում այն, որ նշում ենք 4200 մետրից է սկսվում, դա բավականին արդեն վեր է բարձրացել, նույնիսկ 4500-4600 մետր բարձրություններից։ Պետք է նշեմ, որ նրա երկրաբանական կառուցվածքի առանձնահատկությունից ելնելով ավելի շատ ներծծվում է այդ մթնոլորտային տեղումները, հոսքը, որի պատճառով մագերեսային հոսք նրա վրա շատ քիչ է հանդիպում, աղբյուրներ շատ քիչ ունի, ինչպես նաև քիչ ունի նաև ջրային հոսք մագերեսային, ավելի շատ ներծծվում է հենց երկրաբանական փոխհրաբարների կառուցվածքից ելնելով։ Նույնիսկ Սիսի պարագայում։ Այո, ավելի շատ ջրառատ են երկու արարատների թամկոցում, որը Սարդալ բուլաղի է կոչվում, այնտեղ, որտեղ եւ նաեւ աղբյուրներով առատ է, եւ այսօր ժամանակին էլ անցյալում էլ միշտ հանդիսացել է որպես անասնապաների համար լավագույն արոդային տարածք։ Ջրառատ է միայն այդ հատվածը։ Ըստ Լինչի Արարատի գագաթային շրջանում լիճ կա, նույնիսկ անունն է հայտնի՝ Կիպ կամ Կոպ, այո, այդ անվանումով։ Ուրիշ հետազոտողներ հայտնաբերել են, տեսել են այն։ Ուրեմն լիճը հիմա էլ կա, եւ պետք է նշեմ, որ իրոք շատ հետաքրքիր է սարսափազդային ծագման լիճը, որը մոտավորապես 4000 մետր բարձրության սահմանում է, եթե չեմ սխալվում, մոտավորապես այդ բարձրության սահմանում, եւ բավականին հարթ տապարակ հատվածում է։ Այստեղից որ Հայաստանի կողմից նայենք, այն հատվածը, որ հնարավոր է բարձրանալ, հա, աջ կողմից, այո, մինչև Գագաթամերձ գոտին մի քիչ ընդարձակ տապարակ հատված կա, հենց այդ հատվածում է այդ լիճը, որը ունի սարսափազդային ծագում։ Հայելու մակերեսը հայտնի է։ Այս բանը դժվարում եմ ասել, մոտավորապես քարի լիճի մակերեսի չափ, փոքր լիճը։ Իսկ ինչ է հայտնի Արարատի բուսական եւ կենդանական աշխարհների մասին։ Արարատի ուսումնասիրություններով առաջին անգամ, եթե հիշում ենք, հայտնի բուսաբան 1701 թվականին Տուրնեֆորն էր ցկտում բարձրանալ հենց բուսականություն ուսումնասիրելու նպատակով։ Նրան չի հաջողվել իհարկե Արարատ մինչև վերջ բարձրանալ, միջին բարձրություններից հետ է դարձել, եւ առաջին անգամ բուսականության մասին նա է գրել, եւ պետք է ասեմ, որ ընդհանրապես վերընթաց գոդիականության բնական զոնաների մենք ունենք եւ հասարակածից բևեռներ փոփոխություն չէ, դա բնորոշ է զոնայականության սկզբունքն է, իսկ լեռնային շրջաններում իհարկե իրականացում է դեպի վեր վերընթաց գոդիականությամբ։ Այն դեպքում, երբ գիտությունը սկսում էր ուսումնասիրություններ կատարել,
17-րդ տարում շատ-շատ լեռնային տարածքների հետ, նաև հատուկ ուսումնասիրվել է հայկական լեռնաշխարհի առանձին լեռնազանգվածներ, այդ թվում նաև Արարատ լեռը, Արագածը, որտեղ վերընթաց գոդիականության այդ օրինաչափությունն է բացահայտվել և ներկայացվել։ Իրոք կա վերընթաց գոդիականության շատ լավ սկզբունքը, կիսանապատային լանդշաֆտներից մինչև ճյուղամերձ գոդի բոլոր զոնայականությունը, որը բնորոշ է այդ բարձրություններին, և ինքնատիպ։ Ամենանշանավոր այն է, որ ունեցել է անդառային մեծ կղզյակ, որը մինչև երևի թե 100 տարի առաջ բավականին ընդարձակ է եղել, սակայն ինչ-ինչ պատճառներով հատվել են, այդ ինչպես որ Արագածում ենք ունեցել մնացորդային անդառային զանգված, Բյուրականի հատվածում նույն կերպ Արարատի վրա, և դա հավանաբար թուրք և քուրդ հարաբերությունները, քանի որ գնում էին նրանց դեմ կար պայքար, չէ, քրդերի և ազգամիջյան խնդիրներ, և քրդերի համար լավագույն թաքստոսներ են եղել, թաքնվել են այդ հատվածում, դրա համար հատուկ հրանգ է եղել, որ այդ անդառային զանգվածը ոչնչացնել, և ժողովուրդն է բնակչությունն էլ իր կարիքները հոգալու համար հադել, քանզի մերձակատարածներում անդառացած տարածքներ շատ քիչ է միջնաշխարհում, հայկական լեռնաշխարհի, մյուս կողմից էլ հատվել են, որպեսզի հնարավորինս քուրդ զինյալներից այդ տարածքը ինչ լինի, հիմնականում մեկուսացվի, չեզոքացվի, որպեսզի հետագա խնդիրներ չձևավորվեր։ Արարատ ասելիս սովորաբար նաև Աբովյան ենք հիշում, Խաչատուր Աբովյանի մասին է խոսքը բնականաբար, այդ ամները կարծես մեզ համար նույնացել են։ Եվ եթե մենք խոսում ենք Աբովյան Արարատ զուգահեռի մասին, առաջին հերթին պետք է հիշենք Ֆրիդրիխ Պարոտին։ Ինչ էր փնտրում Պարոտը այստեղ Հայաստանում, ինչ բարձունքներ է նա հաղթահարել մինչև Արարատ բարձրանալը։ Ցանկացած հայ գիտի Արարատի բարձրանալու մասին, որ առաջինը եղել է Պարոտը Աբովյանի ուղեկցությամբ։ Ինչու Աբովյանի։ Քանզի Աբովյանը լինելով Էջմիածնի հոգևորական, մի քանի լեզուներ շատ լավ տիրապետել է, և ոչ միայն Պարոտ, այլ նաև շատ-շատ ճանապարհորդներ տարբեր մասնագիտության, երբ եղել են Հայաստանում պատմական, Աբովյանը եղել է ուղեկից, լավ է իմացել և երկիրը, տարածքը, և որպես թարգմանչի դեր է կատարել։ Բնականաբար Պարոտը առանց թարգմանչի, առանց տեղացիների օժանդակության չէր կարող բարձրանալ, դիմելով կատողիկոսին թույլտվություն է ստանում, Աբովյանն է ոգևորված, քանզի նրա վաղեմի երազանքն է եղել բարձրանալու ուղեկցելու Արարատ։ Պարոտը մինչև Հայաստան գալը երկար ժամանակ նախապատրաստվել է, նա եղել էր Կովկասում, Թբիլիսիում, հանդիպումներ ունեցել, նա եղել էր եվրոպական տարբեր երկրներում, հատվածներում, տարբեր դիդարկումներ էր կատարել, բայց նրան պետք էր Կովկասը, Հայաստանը և Արարատը, և նա պլանավորված էր եկել, և իմ ձեռքի տակ գտնվում է Ֆրիդրիխ Պարոտի «Վերելք Արարատ» գիրքը բնագրով, որը հրատարակվել է 1834 թվականին, որտեղից և մենք շատ ենք օգտվել, թարգմանվել է հայերեն, բայց ոչ տպագրության իմաստով, այլ օգտվելու։ Եթե ուշադրություն ենք դարձնում, այստեղ նա շատ կարևորել է Հայաստանը, ներկայացրել է ոչ միայն լեռնագրությունը Հայաստանի, առանձին լեռների, դա այն բոլոր ճանապարհորդությունն է մինչև Արարատ հասնելը, մինչև Էջմիածնին հասնելը, բոլոր լեռնային մարզերը, միավորները ներկայացրել է, բնութագրել է, ինչքան հնարավոր է նաև ներկայացրել է բնակչությանը, նիստուկացը, սովորույթը, նաև հայ ազգին է նա կարողացել բնութագրել։ Դրա համար ես կարևորեցի, որ գրքում առանձին ներկայացվի Թբիլիսից Էջմիածնին հատվածը, որտեղ հենց նրա դիդարկման համառոտ վերլուծությունն է այդ տարածաշրջանը, այդ ամբողջ ճամփորդությունը Սևանով, նաև Սևանալիչ, ամբողջ ճանապարհորդությունը, որ նա կատարել է, մանրակրկիտ ներկայացել է, բոլոր լեռնային միավորները, որ նա անցել է, այնպես որ մինչև Արարատ քալը նա արդեն կարողանում էր հայկական լեռնաշխարհ Հայաստան պատկերացում տալ, և իր ընթերցողին, և իրեն համար դա դարձել է դիդարկման մի առանձին օբյեկտ, և հաջողություն է ստացել է, բազմաթիվ լեռների վերաբերյալ նա արդեն ներկայացնում է ինչպիսին են դրանք։ Մյուս հսկան, որի անունը ուզում եմ տալ, դուք ձեր խոսքում արդեն հիշատակել եք, Աբիխն է։ Առանց նրա հետազոտության, առանց նրա աշխատանքի հնարավոր չէ պատկերացնել Արարատի ուսումնասիրության այդ ցանկը։ Խնդրեմ։ Ես պետք է հենց սկզբից ասեմ, որ հայ ժողովուրդը պարտական է Աբիխին, այդ հայտնի գիտնականին, քանզի գիտական գրականության մեջ առաջին անգամ հայկական լեռնաշխարհ տերմինը գրել է Աբիխը։ Այսինքն, այս տարածաշրջանը երկար ժամանակ ապրելով, դիդարկումներ կատարելով, միայն Արարատը չի, ամբողջ տարածքը,
Նաև Կովկասն է ուսումնասիրը և հայկական լեռնաշխարհի զգալի մասը։ Եվ այդ ամբողջ ուսումնասիրությունների արդյունքում հրատարակվել են բազմաթիվ աշխատություններ, երկրաբանական կառուցվածքը մանրակրկիտ է ուսումնասիրվել, և մինչև այսօր էլ պետք է ասեմ, որ Աբիխի թողած այդ ժառանգությունը գիտական դեր սեղանի վրա է, և շատ-շատ մասնագետների համար դա համարվում է կարևոր աղբյուր, սկզբնաղբյուր, իրենց ուսումնասիրությունները կատարելուց առաջ ուսումնասիրել Աբիխի թողած գիտական ժառանգությունը. Եվ շատ մասնագետների համար հայտնի է, որ Աբիխը համարվում է Կովկասի և հայկական լեռնաշխարհի երկրաբանության հայր, այսինքն գիտությունը հիմնադրել է գիտական, այդ ամբողջ վերլուծության հիմքը դրել է Աբիխը։ Դրա համար էլ ամեն ինչ առանց Աբիխի չի կարող մեկնաբանություններ լինել, նա ամեն ինչ հնարավորինս մանրակրկիտ կարողացել է ներգրավել, ոչ միայն իր դիտարկումները, այլ նաև իրենից առաջ մանրակրկիտ վերլուծել է Աբովյան պարոտ վերելքի ժամանակ առաջացած խնդիրները և այն բոլոր արդյունքները, որ նրանց կողմից առաջ էր քաշվել։ Պարոն Աջամողլյան, որպեսզի մեր ունկնդիրը լավ պատկերացնի, թե Հերման Աբիխը ինչ է արել, ես ուզում եմ ընդամենը մեկ տվյալ ներկայացնել, որ այս գիտնականը 42 տարի զբաղվել է հայկական բնաշխարհի ուսումնասիրությամբ, այո։ Ցնցող է։ Արարատը նվաճել են ուրիշ շատ այլ հայտնի հանրահայտ գիտնականներ, խնդրեմ նրանց մասին։ Հիմնարարի ուսումնասիրությամբ զբաղվել են, շարունակում են զբաղվել, ես կրկում փորձել եմ ներկայացնել, եթե ուշադրություն եք դարձել, այն անվանի օդարգրացի ճանապարհորդների գիտնականների կատարած աշխատանքները, ովքեր Արարատը ներկայացնում են որպես օդար։ Մորիս Վագներ օրինակ։ Հա, բայց նրանք այնպես են Արարատը ներկայացնում, որ այստեղ օդարի մասին խոսք լինել չի կարող, նրանք լինելով ոչ հայ, բայց հայի նվիրված, հային վայել կարողանում են ներկայացնել մեր Արարատ լեռը։ Եվ ես պետք է ասեմ, որ կուզենայի իրոք այս միտքը ասել, Արարատը համայն հայության լեռն է, բայց ավելի ճիշտ կլինի ասել, Արարատը համայն մարդկության լեռն է, և Արարատի այդ ուսումնասիրությունների համար իրոք շատ կարևոր դեր են կատարել, հենց նորից եմ ժամանակաշրջանը ներկայացնում, 17-րդ տարի, և ինչպես տեսնում եք, մինչև 23-րդ տարի սկիզբ, 1903 թվական։ Այդ ընթացքում Արարատի ուսումնասիրությամբ հայտնի են եղել շատ հայտնի ուդերգա ճանապարհորդներ, գիտնականներ, ինչպեսին դուք արդեն ասեցիք, Վագները, բնականաբար, որը իհարկե Աբիխից ավելի շուտ էր Արարատն ուսումնասիրել, եթե Աբիխը 1845 թիվ, ապա Մորիս Վագները արդեն այդ ուսումնասիրությունը կատարել էր 1843 թիվ ապրիլ-մայիս ամիսներին։ Եվ հնարակել է ուղևորություն դեպի Արարատ և հայկական լեռնաշխարհ աշխատությունը։ Մորիս Վագները լինելով Հայաստանում, նա բարձրանալով Արարատ ուսումնասիրություններ է կատարում, ինչպես ֆիզիկա-աշխարհագրական, քարտեզագրական ուսումնասիրություններ, երկրաբանական, նաև շատ լավ ուսումնասիրություններ բուսականության, բուսականաշխարհի վերաբերյալ այդ վերընթաց կոդիականության, և նա միանգամայն ճիշտ է ներկայացնում, որ Արարատի վրա ավելի բարձր այդ վերընթաց կոդիականությունն է նրա կողմից դիտարկումներում լավ արդայդվել, քան Կովկասի լեռներում այդ ուսումնասիրություններն ինքը կատարել է։ Արարատից հետո նա իր լայնամասշտաբ ուսումնասիրություններն է կատարում, իջնելով դեպի Բայազետ, ճանապարհորդելով դեպի Էրզրում, և նա իր համար շատ մեծ բացահայտում է անում նաև Սուկավետ լեռան, ուսումնասիրությունները կատարելով, նրա մոտով ճանապարհորդելով, նա կարողանում է իր ամբողջ այդ կատարած աշխատանքների վերլուծությունը ներկայացնել ուղևորություն դեպի Արարատ և դեպի հայկական լեռնաշխարհ կրկում, և նա ազգությամբ իհարկե գերմանացի, Մյունխենի համալսարանի պրոֆեսոր, հայտնի գիտնական Մորիս Վագներն էր, ով մի կարևոր հետք թողեց հայկական լեռնաշխարհի և Արարատի ուսումնասիրությունների վերաբերյալ։ Հիշենք նաև մյուսներին, պարոն Աջամողլյան։ Իհարկե, անպայման։ Այդ ժամանակաշրջանում իրոք մի քանի անհաջող փորձեր են եղել, նաև ոչ միայն կրկում նշված հեղինակների, այլ նաև մարդկանց, ովքեր ճիշտ է գիտության մեջ մեծ ավանդ ունեն, բայց կարողացել են իրենց ներդրում ունենալ այդ բարձրանալու, և դրանք եղել են, ինչպես ես ուզում եմ այս պահին ներկայացնել, սովորական բնիկ հայեր, գյուղացիներ, շինականներ, այնպես էլ ռուս զինվորականներ։ Պետք է այս պահին հիշադակենք, որ առանց նրանց օգնության դժվար թե այդ ճանապարհորդությունները լինեին։ Եվ ես պետք է նշեմ, որ հետագա ժամանակաշրջանում մեր ուսումնասիրությունների արդյունքում Արարատի նվաճման և Արարատի վերաբերյալ ուսումնասիրություններ կատարողներից շատ շատերին պետք է հիշադակել։ Եվ եթե դուք տեսնում եք, մենք ուսումնասիրությունների ընթացքում օգտվել ենք
մեծաթիվ գրականությունից, այդ թվում գրականության մեծ մասը օդարալեզու, հիմնականում ռուսերեն եւ եվրոպական լեզուներով, անգլերեն, գերմաներեն բնագրերից ենք օգտվել եւ դրա համար ներգրավել ենք այն իրոք վաստակը, այն գիտնականների, ովքեր իրոք կարողացան Հայաստանը, հայկական լեռնաշխարը ներգրավել եվրոպական ընթերցողին, եվրոպական համալսարաններ ներգրավել, իրենց ուսումնասիրությունը եւ հրատարակել։ Այնպես որ մենք այսօր, որ հայկական լեռնաշխարը ինչքան էլ ես ուզում եմ այստեղ նշել, ոչ որպես հայ, ինչքան էլ ձգտեն նրանք աղավաղել անվանումները, ես դրան նորից կանրադառնամ, միևնույնն է, այդ գրված Ոդարասկի գիտնականների, ճանապարհորդների թողած հրատարակված նյութերը մեծ արժեք են հենց ժամանակին հայկական պետության, թեգուզ Ռուսաստանի կազմում հայկական տարածքի, հայկական երկրամասի եւ մեր հայկական լեռնաշխարի։ Այնպես որ նրանց ներդրումն է մեծ եղել ներգրավել այն անվանումներով, ինչպիսին եղել են իրոք հայկական։ Եվ այսօր ինչքան էլ աղավաղվեն, միևնույնն է, այդ բնագրերը կան որպես հայկական անվանումներ։ Անպայման կուզենայի Ջեյմս Պրայսի մասին ասել, որը 1876 թվականին Բակերի մասին, որը 2 տարի հետո է բարձրանում, Մարկովը Եվգենի, որը 1888 թվականին շատ բարեհաջող ուսումնասիրություններ է կատարում, Սեմյոնովը, որը ավելի ուշ բարձրացավ, եւ հայ ազգի միայն Եվանգելյանի 1902 եւ 1903 թվականների ուսումնասիրություններն են գտնված, մինչ այդ Օսֆալտի ռուս հայնի դարձյալ գիտնական ճանապարհորդի, շատ նշանավոր է Պաստուխովի ուսումնասիրությունները, որոնք արդեն 1890-ական թվականներին էին վերաբերվում, եւ պետք է նշեմ, որ այս ավելի ուշ 1800-ականների վերջի ուսումնասիրություններ կատարողների համար արդեն կար հիմք, հրատարակված գիտական հիմք, որը արդեն նախորդների կողմից դրված էր սեղանին, նրանք կարողանում էին ծանոթանալ, եւ նույնիսկ այն դժվարությունները, որ նախորդների կողմից մի քանի անհաջող փորձերից հետո են բարձրացել, չէ, նրանք կարողանում են այդ բոլորից դաս քաղել եւ հետո նոր նույն սխալներով կամ նույն դժվարությունները չհաղթահարելու նպատակով կարողանում են ավելի բարեհաջող վերելքներ եւ դիտարկումներ կատարել։ Պարոն Աջամողլյան, այդ աշխատությունների շարքում կուզեի առանձնացնենք մեկը՝ մեր նահապետի Ղևոնդ Ալիշյանի այրարատ աշխատությունը։ Մարդ, որը երբևէ Հայաստանում չի եղել, բայց այնքան է գրել Հայաստանի եւ հայրենիքի մասին, որ տեղում ծնված մեծացած գիտնականները այդպիսի մանրակրկտությամբ չեն կարողացել անդրադառնալ նյութին։ Իսկապես պետք է նշեմ, որ ինձ համար եւ Ռաֆին է բացառիկ, եւ Ղևոնդ Ալիշյան։ Հիմա կասեք Ռաֆին ինչպես։ Ռաֆին, չլինելով աշխարհագետ, հայկական լեռնաշխարհ եւ առանձին տարածքներ այնպես է ճշգրիտ նկարագրել, եթե ոչ մի բան չլինի, միայն նրա Արարատյան դաշտի առավոտը եւ տերմինը Արարատյան դաշտավայր չի, դաշտ, որ մինչեւ այսօր մենք լսում ենք, իրոք տերմինը շատ սխալ է մեկնաբանվում, դաշտավայրն ուրիշ է աշխարհագրական իմաստով, դաշտն ուրիշ, եւ ոնց կարող են սխալվել, ու այսօր սխալվում են շատերը, եւ նրա ներգրավված Հայաստանը, Հայաստան աշխարհը, բնաշխարհը իր իրոք գիտական ձևով մեկնաբանությունները, իսկ Ղևոնդ Ալիշյանի մասին որպես պատմաբան, որպես աշխարհագետ, ֆանտաստիկ է, պարզապես իրոք մինչև այսօր էլ չես կարող հստակ ներգրավել, թե ինչպես նա կարող էր դասագիր գրել, որը երկար տարիներ դպրոցներում դասավանդվել առանց տարածքին ինքը ծանոթ լինելով։ Եվ պետք է ձեզ ասեմ, որ մեր համալսարանում մենք 2 տարի առաջ գիտական խորհուրդը որոշում կայացրեց եւ աշխարհագրության բաժնի լավագույն ուսանողները արդեն ունենք արժանացած Ղևոնդ Ալիշյան կրտաթոշակի, այսինքն որպես մեծ աշխարհագետ նրա ավանդը հավերժացվեց նաև մեր բուհում նրա անվան կրտաթոշակ հիմնելով։ Այդ թողած ժառանգության համար նա արժանի ամեն ինչով։ Վերջին տարիներին նույնպես միջազգային գիտարշավախմբեր են նվաճում Արարատի բարձունքը, այսինքն գիտնականների եւ լեռնագնացների հետաքրքրությունը չի մարում, չի նվազում Արարատի նկատմամբ։ Ինչու է Արարատը մշտապես ձգում մարդկանց եւ ինչ գիտեք վերջին տարիների հետազոտությունների մասին։ Նրանք միայն նոյան տապանն են փնտրում լեռնագագաթին, թե կան նաև այլ հետաքրքրություններ։ Ինչ հրապարակումներ կան այս ամենի շուրջ։ Ճիշտն ասած, այս պահին ես ունեմ երևի թե 30 էջանոց տպագրված մի նյութ, որը Թուրքիայի մասնագետների, գիտնականների ուսումնասիրությունների արդյունքն է, եւ նրանք բաց էջով են դա ներկայացնում, հաշվի են առնելու նաեւ օդարների կարծիքը, մի լավ առաջարկություն ունեն, որ մարդկության քաղաքակրթության կարևոր օջախներից է Արարատ իր շրջակայքով։ Իրոք համայն մարդկության քաղաքակրթական առավել կարևոր օջախներից է հանդիսացել Արարատ իր շրջակայքով, այսինքն մեր
այլարատ աշխարհը, մեր պատմական Հայաստանը։ Եվ նրանք բավականին մանրակրկիտ վերլուծություններ են տալիս, ես այս պահին այդ ընթերցման, կարելի ասել, վերլուծության փուլում եմ գտնվում եւ ուզում եմ մանրակրկիտ ծանոթանալ, հետո նոր արձագանքել։ Այնտեղ մի լավ միտք է նրանց կողմից, որ ափսոս Արարատը սամանային լեռ լինելով նրա մերձակա տարածքի ուսումնասիրությունները տարբեր քաղաքական պատճառներով անհնար է այսօր համատեղ կատարել։ Այսինքն իրոք սամանային գոտում գտնվելով այսօր հասկանալի պատճառներով ամբողջ մի տարածաշրջան չի կարելի համատեղ ջանկերով ուսումնասիրել, ընդգրկելով տարբեր մասնագետների ճիշտ ուսումնասիրություններ եւ վերլուծություններ կատարել։ Այնպես որ Թուրքիայի բազմաթիվ համալսարանների մասնագետներ են ուսումնասիրություններ կատարում 2010 թվականին, այնտեղ լինելով մենք տեսանք նաեւ իտալացի մասնագետների ուսումնասիրություններ, ամերիկացի մասնագետների համատեղ ոչ միայն Արարատի մերձակայքում, այլ նաեւ այնտեղ Վանում, Դուշպայում պեղումներ էին կատարում պատմաբաններ, տեղեկացանք, որ իտալացի եւ թուրք մասնագետներ էին։ Իսկ Վանի մնացած շրջաններում մենք հանդիպեցինք նաև ամերիկացի տարբեր մասնագետների, որոնք ուսումնասիրություններ են կատարում։ Այնպես որ տարբեր երկրների մասնագետներ Թուրքիայում ոչ միայն Արարատ, այլ տարբեր տվյալ դեպքում նաև, չեմ սխալվում, Թոնդրակի շրջակայքում։ Այսինքն պատմական Հայաստանն են ուսումնասիրություններ կատարում։ Դա Թուրքիա չէ։ Պատմական Հայաստան, ինչի մասն է խոսքը, պատմական Հայաստանի ուսումնասիրություններ։ Մի բան էլ պետք է ասեմ, որ ցավոք սրդեայն ժամանակ, երբ որ Արևելյան Հայաստանը միացավ Ռուսաստանի կազմի մեջ, ուսումնասիրություններն առաջինը կատարեցին բնականը ռուսները։ Ճիշտ է, շատ լուրջ գիտական հետազոտություններ է կատարվել, բայց ցավոք սրդի, այնինչ որ քարտեզագրվել է, տեղանունները նշվել է, նշվել այնպես, ինչպեսին եղել այդ պահին, մեծամասամբ ոչ հայկական անվանումներ։ Եվ այդ քարտեզագրական հիմքը դարեր շարունակ կարելի ասել մնացել է, եւ դրա հիման վրա նոր քարտեզներ է կազմել, նոր սխալները, թե այսօր ինչ կան աղավաղված աշխարհագրական տեղանուններ, լեռներ, բնակավայրեր, այդ հինգ քարտեզներից արդատվել են եւ հինը կրկնվելով գնում է, եւ դա մեզ համար շատ լուրջ խնդիր է, որ մենք կարողանանք իրոք հայկական անվանումներով, ճիշտ արմատական մեկնաբանություններով դա մենք ներկայացնենք։ Սա է կարևոր խնդիր, որը եղել է այդ բացը, եւ միգուցե այն ժամանակ բնականաբար այդ ուղությամբ մենք հերատես չենք եղել, չենք կարողացել պահանջել, թե գիտեք այսպեսին է, եւ օդար երկրացիները իրենց աշխատանքը կատարել, գրել են մեծ մասամբ այն, ինչ որ անվանումը տվյալ դեպքում աղավաղված հնչել է, եւ դա նաեւ այսօր մենք որպես խնդիր պետք է դիտարկենք։ Պարոն Աջամողլյան, ձեր գրքում դուք գրում եք, որ Արարատը նվաճելը ոչ միայն գիտական, այլ եւ քաղաքական նպատակ էր։ Ինչ նկատի ունեք։ Այս մեկնաբանությունը կայանում է նրանում, որ չէ որ Արևելյան Հայաստանը միավորվել էր Ռուսաստանի, եւ կար ժամանակ հետո կատարվում էր վերելք դեպի Արարատ 1828-29 թիվ եւ 1940 թիվ։ Շատ կար ժամանակ հետո նվաճում էին այն լեռը, որը սրբազան էր, որը չէին փորձել բարձրանալ, եւ տարածք, որը արդեն պատկանում էր Ռուսաստանի կայսրությանը, ոչ թուրքական։ Այդ իմաստով նրանք համարեցին, որ սա նաեւ որպես ռուսական մեծ կայսրության, այդ թվում նաև Արևելյան Հայաստանը ռուսական կայսրության կազմի մեջ, իրոք ներգրավեցին, որ սա նաև քաղաքական նպատակ ուներ, քաղաքականացված չէր, այլ քաղաքական էր, այն իմաստով, որ իրոք երկիրը տարածքը պատկանում էր արդեն ոչ թուրքերին։ Ցավալին այն է, որ այդպես մեր պատմական տարածքները ժամանակ առ ժամանակ փուլ առ փուլ դառնում են կրվախնձոր ինչ-ինչ տերությունների միջև, ողբերգական է։ Դրա համար թույլ տվեք ասեմ, որ իրոք ես Արարատը դիտարկում եմ որպես լեռ ոչ միայն համայն հայության, այլ նաև համայն մարդկության։ Եվ մի միտք եմ ուզում ասել, որ փաստորեն բոլոր լեռներն էլ, այդ թվում Արարատը, դրանք ոչ մեկին չեն պատկանում, նրանք բոլորին են, ազատ են, անկախ իրենց գրաված գտնված դիրքից։ Արարատը մերն է, չենք զիջելու։ Ասում եմ, նրանք ազատ են, անկախ իրենց գտնված դիրքից, այնպես որ դա բոլորինն է, համայն մարդկությանն է։ Եվ դրա համար այսօր Թուրքիան, արդեն եթե ժամանակին արգելում էր, այսօր արդեն թույլ է տալիս, զարգացնում է լեռնագնացությունը, զբոսաշրջություն, եւ մարդիկ տարբեր երկրներից տարբեր մասնագիտության գալիս բարձրանում են, որի համար նաեւ այդ երկիրը տալիս է հավաստագիր։ Ներեցեք, բայց Թուրքիան նաեւ բիզնես է անում դրանով։ Բիզնես, մեծ բիզնես։ Մեծ բիզնես է անում Արարատի վերել կազմակերպում։ Եվ ոչ միայն Արարատով է բիզնես անում։ Պատմական մայրաքաղաքի Անիի տարածքում 4-ից 5 ժամ չենք հասցնում բան տեսնել։ Ձգտում ենք ամեն ինչ տեսնել, նայել, դիդարկել, եվ այդ պահին իրոք խոր ապրումներ ունենալ, հիշողություններ տեսնել պատմական,
Բայց թերևս ամենածանր ապրումները մարտանյում է ունենում։ Հա, իրոք սարսափելի է, որ նայում եմ։ Բայց բոլոր դեպքերում մի բան պետք է ասեմ։ Մենք որ այնտեղ ենք 2010 թվականին, մեզ էլ նաև ֆրանսիացիներ կային, ֆրանսահայեր, բայց պատկերացրեք, երևի թե 4-ից 500 մարդ էր տարածքում անի։ Երևի թե երկրորդ հայկական խումբը չկար։ Մարդիկ, ովքեր Ճապոնիայից էին, մարդիկ, ովքեր Ամերիկայից էին, Արգենտինայից էին, եվրոպական տարբեր երկրներից, ստեյության Թուրքիա միրոկը զբոսաշրջությունը շատ է զարգանում։ Եվ նրանք կարողանում են իրոք ներգրավել տարածքը, բայց աղավաղված այնպես, որ օրինակ ես ձեզ պետք է ասեմ, Վանում շատ լավ ներգրավում էին Ուրարտուն, Ուրարտական շրջանը, Տուշպան, բայց հայի մասին խոսք չկա։ Այնպես են նրանք կարողանում իրոք մեկնաբանություններ տալ, եթե նախկինում դրանք թաքցրել են, հիմա բաց այդ ասում են և կապ չունի հայերի հետ։ Սա այլ թեմա է, բայց բոլոր դեպքերում նրանց մոտ զբոսաշրջությունը զարգանում է և այդ զբոսաշրջության շնորհիվ նրանք մեծ հարստությունների տեր են դառնում, կարողանում են բիզնեսը զարգացնել։ Եվ մեր զրույցի վերջին հարցը, պարոն Աջամողլյան, դուք Արարատի թեմային երբ կանդրադառնաք հաջորդ անգամ։ Ճիշտն ասած, ինձ հիմա խնդիր է նաև Արագածը ներկայացնել։ Նույնիսկ մասնագետ ընկերների կողմից առաջարկվեց, որ նաև ներկայացվի Արագածը, լեռ, որը 16 անգամ բարձրացել եմ, լեռ, որի լանջերին է մանկությունը սանձել, բայց ես ուզում եմ իրոք զուգահեռներ անցկացնել ու Արարատ այսօր ներկայացնել նաև այն հայ, իրականում հայ, տարբեր զբոսաշրջիկների ասեմ, գիտնականների, որովհետև մեր օրերում արդեն Արարատ են բարձրանում տարբեր մասնագիտության և սովորական, առանց մասնագիտության հետաքրքրվելով հայերը բարձրանում են, նաև սփյուռքահայեր շատ կան և հատուկ արդեն տուրիստական գործակալություններ կան կազմակերպում են, ուզում եմ իրոք նրանց մեկնաբանություններով Արարատը նաև մեկնաբանվի, մեր օրյա մեկնաբանություններ, ինչու՞ չէ նաև ոչ միայն հայ ազգի, այլ օտարազգի Արարատ բարձրացողների մեկնաբանություններ Արարատի վերաբերյալ։ Հավատացեք, Արարատը բնության հրաշք է։ Ոչ միայն արդակնապես, որ հեռվից ենք տեսնում, այդ անկրկնելի գեղեցկությունից բացի Արարատը ամբողջովին է բնության հրաշք, հուշարձան։ Նրա ամեն մի հատվածում մի հրաշք տեսնում ես, թե ջրվեշ զարմանում ես, թե քարակարկարներ, թե ժայրային կուտակումներ, ժայրապատկերներ, ամեն ինչ այնտեղ տեսնում ես, և հայ ժողովրդի պատմությունը, և ներկան, և անցյալը։ Այնպես որ Արարատը Աստված, այնտեղ մենք հայ ժողովրդի ապագան տեսնենք, պարոն Աջամողլյան։ Տեսնենք Աստված, հույս ունենանք, միգուցե պատմական այդ իրողությունը դառնա այնպիսին, որ իրոք հայ ժողովուրդը կարողանա Արարատի լանջերին տոնի որոշակի տոնակատարություններ, որը նախկինում նույնպես եղել է։ Աստված, շնորհակալություն այս հետաքրքիր զրույցի համար, պարոն Աջամողլյան, ՎՄ ռադիոկայանի անունից մաղթում եմ ձեզ ամենայն բարիք։ Շնորհակալություն հրավերքի համար, նորից եմ ասում, շատ շնորհակալություն, որ ուշադրություն եք դարձրել գրքին կատարված աշխատանքին, ձեր անձնակազմին ցանկանում եմ անխափան ետեր և ունենակ շատ անվանի մարդիկ հյուրընկալված ձեր տաղավարներում և այն աշխատանքները, որ դուք կատարում եք, թող գնահատվի ազգի կողմից, ներկայիս սերունդի կողմից։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, դուք լսեցիք Արարատի գաղտնիքները զրույցը։ Մեր ձայնասրահում էր Խաչատուր Աբովյանի անվան Հայաստանի Պետական Մանկավարժական Համալսարանի Սոցիալ-տնտեսական աշխարհագրության և աշխարհագրության դասավանդման մեթոդիկայի ամբիոնի վարիչ, աշխարհագրական գիտությունների թեկնածու Աշոտ Աջամողլյանը։ Ակունք ռադիոհանդեսին ուղղված ձեր հարցադրումները, առաջարկությունները և ցանկությունները կարող եք հայտնել մեր մշտական հեռախոսահամարով 54 88 70։ Մեզ կարելի է լսել նաև ՎՄ ռադիոկայանի էլեկտրոնային կայքէջում։ Մեր հասցեն է 3w.vm.am։ Հարգելի ընկերներ, ՎՄ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրենք ձայնագրություն «Ակունք» ռադիոհանդեսից։ Հեղինակ՝ Հասմիկ Գուլակյան։